Բարև ձեզ։ YouTube-ի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել Գուրգեն Սիմոնյանի YouTube-ի անալիքին, որի հղումը կտեղադրեմ նկարագրությունների բաժնում։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, միանալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Սիմոնյան, Ֆրանսիայում ստորագրվեց Հայաստանի ու Ֆրանսիայի միջև ռազմական ոլորտում համագործակցության պայմանագիր։ Հայտնի է, որ այդ պայմանագրի շրջանակներում Ֆրանսիայից Հայաստան չեն գալու հարձակողական զենքեր, բայց ինչպես այդ երկրի պաշտպանության նախարարն է նշել, լինելու է զինատեսակներ, որոնցով Հայաստանը հնարավորություն է ունենալու իր երկինքը պաշտպանել։ Դուք այս համագործակցությունը ինչպես եք մեկնաբանում, սա արդյոք կարևոր ձեռքբերում է, թե դեռ կա աշխատելու տեղ, որպեսզի մենք Ֆրանսիայի հետ լուրջ համագործակցության հասնենք։ Սա չափազանց կարևոր, չափազանց ռազմավարական նշանակության համագործակցության մասին է վկայում, որտեղ նախ պետք է հասկանանք, որ սպառազինությունը դա հատուկ տեխնոլոգիա է, առաջադեմ տեխնոլոգիա է, թռիչքաձև տեխնոլոգիա է, կոնվերգենտ տեխնոլոգիա է, և այս առումով որևէ պատահական պետության չեն վաճառում այն կարևորագույն տեխնոլոգիաները, որոնք արտադրվում են իրենց իսկ պաշտպանունակությունը բարձրացնելու համար։ Իդեպ ես մի բան էլ կուզենամ ասել, որ գիտեք, դիվանագիտության մեջ այսպիսի մի հասկացություն կա՝ հարձակողական և պաշտպանողական սպառազինություն, բայց ռազմարվեստում նմանատիպ բան չկա։ Զինված ուժերում շատ լավ հասկանում են, որ պաշտպանողական և հարձակողական սպառազինություն կոչեցյալը դա կեղծ կատեգորիա է։ Այն սպառազինությամբ, որոնք որ հարձակվում են, կարող են նաև պաշտպանվել, այս պարազինությամբ, որով հարձակվում են, պաշտպանվում են, կարող են նաև հարձակվել։ Հիմա, եթե վերցնենք զրահատեխնիկան, տանկերը, զրահատեխնիկայի միջոցով կարելի է և պաշտպանվել, և հարձակվել։ Հոպ միջոցներով կարելի է, հակաօդային պաշտպանության միջոցներով կարելի է և պաշտպանվել, և հարձակվել, հարձակողական մարտեր սպասարկել, օդը փակել, որպեսզի հետախուզական օդատիեզերական ուժերի հնարավորությունները պարպեն, իզորու չլինեն իրականացնեն հակառակորդը, և ցամաքային ուժերը արդեն օպերացիաներ իրականացնեն։ Այսինքն սա կեղծ կատեգորիա է զուտ ռազմարվեստի առումով, երբ որ ասում են հարձակողական և պաշտպանողական, բայց դիվանագիտության մակարդակում չափազանց կարևոր և չափազանց գործուն ազդեցություն է ունենում, երբ որ ասում են պաշտպանողական սպառազինություն են գողաճառում։ Ես ինչի այս ներածական ասացի, որ մենք հստակ գիտակցենք, որ այն սպառազինությունը, որը Ֆրանսիան հանձն է առնելու մատակարարել Հայաստանի Հանրապետությանը, սա չափազանց կարևորագույն ներդրում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանունակության և առհասարակ ներուժի բարձրացման գործընթացում։ Եվ սպառազինության տեսակներ կան, որ կարող են ի թիվս և ի շարս այդ նմանատիպ սպառազինությանը մատակարարվել Հայաստանի Հանրապետությանը, եթե Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի կամային քաղաքականություն վարեց և շատ ավելի վճռականորեն փորձեց ձևավորել ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական և այլ առհասարակ ռազմավարական նշանակության հարաբերությունները ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաև Արևմուտքի հետ հավաքական։ Պարոն Սիմոնյան, ամենևին, այսպես չցանկանալով, հա, այս գործարքը, ինչպես դուք որը համարում եք չափազանց կարևոր, այսպես ստվերել, բայց այնուհանդերձ հայտնի է, որ զենքը դա հագուստ չի, պայուսակ չի, և նախարար իր հետ այսօր կամ վաղը չի բերելու Հայաստան։ Այդ ընթացքը դուք ինչպես եք պատկերացնում, արդյոք այն շուտ կգա, արդյոք միջև դրա այստեղ հասնելը ինչ-որ ռազմական լուրջ գործողություններ չեն լինի, այսինքն պոստ ֆակտում մենք չստանանք այդ զենքերը, դուք ինչ վերլուծություններ ունեք այս առումով։ Գիտեք, ես կարծում եմ, որ նմանատիպ գործարքները հրապարակային դարձնելուց առաջ շատ մեծ ծավալի աշխատանք է նախապես կատարվում, և գուցե և նմանատիպ աշխատանքը վաղուց ավարտին հասցված լինի միջև հրապարակվելը։ Ես իհարկե տեղյակ չեմ նմանատիպ բան կա թե ոչ, արդյոք մատակարարումները եղել են և ավարտին են հասցվել և նոր է հիմա հրապարակում, տեղյակ չեմ, անկեղծ եմ ասում, բայց սովորաբար
Սպառազինությանը վերաբերող հարցերում կանխարգելելու համար որևէ հնարավորություն չեն տալիս թշնամուն և հակառակորդ կողմին։ Եթե հրապարակվում է, ուրեմն ինչ-որ նախնական աշխատանքներ կան արված։ Եվ ընդ որում ես ձեզ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության ռազմական կարիքները այդքան ահռելի չեն, որ Ֆրանսիան հնարավորություն չունենա իր սեփական պաշարներով համալրել, փակել, միջև ռազմարդյունաբերությունը իզորու կլինի հավելյալ միջոցներ արտադրելը։ Այնպես չէ, որ այդ սպառազինությունը, որը Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է գնել Ֆրանսիայի Հանրապետությունից, սպասելու ենք, միջև ռազմարդյունաբերությունը դրանք կթողարկի։ Եթե հարկ լինի ճգնաժամային իրողություններում հասցնել այն Հայաստանի Հանրապետությունին, վստահում եմ, որ հնարավորություն և մեթոդներ կորոնեն և կգտնեն։ Եկեք նաև գիտակցենք մի հանգամանք, որ Ֆրանսիան Հյուսիսատլանտյան Դաշինքի անդամ պետություն է, և գիտակցենք նաև հաջորդ կարևորագույն հանգամանքը, որ արևմուտքում ցանկացած նմանատիպ ռազմավարական նշանակության որոշում չի կարող կայացվել իր հակադրություն և հակոտնյա Միացյալ Նահանգների ռազմաքաղաքական շահերին և հետաքրքրություններին։ Միշտ մենք պետք է հասկանանք, որ ցանկացած որոշման տակ Միացյալ Նահանգների ողջունումը, կոպիտ ասած թույլատրվությունը միշտ կա։ Եվ եթե հարկ լինի այդ սպառազինությունը Հյուսիսատլանտյան Դաշինքի բեռներ տեղափոխող ինքնաթիռներով հասցնեն Հայաստանի Հանրապետություն, ապա կհասցնեն։ Մեթոդները նրանց ձեռքն է, ճանապարհները նրանց ձեռքն է, ենթակառուցվածքները նրանց ձեռքն է։ Այդ ամեն ինչը շատ արագ կարելի է հասցնել։ Մենք այլ խնդիր ունենք Հայաստանի Հանրապետությունում իրականացնելիք։ Մենք Հայաստանի Հանրապետությունում պետք է կարողանանք լոգիստիկ հնարավորությունները հարթ դարձնել, պաշտպանական անվտանգային համատեքստում չափազանց մեծ դերակատարություն ունեն կադրերը, և այդ կադրերի համապատասխան նաև ռազմական քաղաքականության իրագործումը։ Ես միշտ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը միջև զինված ուժերի արդիականացման հիմնախնդիրը բարձրացնելը պետք է պատասխանի մի հարցի. ինչպիսի պատերազմ ենք մենք պատրաստվում։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում դեկլարատիվ շրջանառվում է խաղաղության օրակարգ կոչեցյալը։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ խաղաղության հաստատումը միայն ուժեղ լինելու հանգամանքում է հնարավոր։ Եվ բոլոր խաղաղ անգամ ամենա անցնցում տարածաշրջաններում ցանկացած պետություն կարողանում է հաշվարկել, թե հավանական մոտալուտ պատերազմները, եթե դրանք սպառնան, ապա ինչ որակի և ծավալների և մակարդակի կարող են լինել։ Եվ եթե մենք կարողանանք պատասխանել այդ հարցին, թե Հայաստանի Հանրապետության ամենակատաստրոֆիկ իրադարձությունների զարգացման պարագայում ինչպիսի պատերազմ է սպառնում, ես կարող եմ ենթադրել, որ այդ պատերազմը կարող է լինել թուրք-ադրբեջանական միացյալ զինված ուժերի կողմից սպառնացող։ Եվ եթե Հայաստանի Հանրապետությունը այդ նշաձողն է վերցնում, ամենևինում չի նշանակում, որ դա այդպես էլ կլինի։ Ուղղակի միշտ ասում եմ, որ պետությունները վատթարագույնի կանխավարկածով պետք է առաջնորդվեն։ Եթե Հայաստանի Հանրապետությունը վատթարագույն սցենարն է կանխատեսում, որ Հայաստանի Հանրապետության մոտալուտ ռազմական ագրեսիայի հանգամանքում ստիպված է լինելու բախվել թուրք-ադրբեջանական միացյալ զորքերին, ապա միայն նշանակ հաշվարկը այդպիսին պետք է լինի։ Մենք ու նախկինում նման հաշվարկներ չենք ունեցել։ Մենք միայն հաշվարկել ենք Ադրբեջանի հատվածը։ Չգիտես ինչու մեզ թվում էր, թե Թուրքիան առհասարակ որևէ կերպ չի միջամտելու և ինչ-որ մեծ հայկական պատով անջատված է տարածաշրջանից, բայց 2020 թվականի ռազմական իրադարձությունները հստակ մեզ ցույց տվեցին, ինչը ինչու մեջ է, շատ հստակ ցույց տվեցին, և այն պետությունը, որի վրա մենք խարսխել էինք այդ հավասարակշռի շրջիչի ֆունկցիաները, չկատարեց իր գործառույթները։ Հետևաբար նույն ջուրը երկրորդ անգամ մտնել չի կարելի հաշվարկել միայն Ադրբեջանի պոտենցիալը։ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում մեկուսացված չէ այլ պետություններից։ Դա նշանակում է, որ ռազմական հաշվարկները պետք է ելնեն վատթարագույնից և ներառեն թուրք-ադրբեջանական միացյալ ռազմական պոտենցիալը։ Եվ սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը իր առաջ խնդիր է դնելու Թուրքիայի ջախջախումը։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունը իր առաջ խնդիր է դնելու, որպեսզի խափանի Թուրքիայի հավանական ագրեսիայի պարագայում տարածաշրջանում ռազմական
խնդիրներն ու նպատակները, որոնք որ իրենք իրենց առաջ կդնեն, իսկ որը դա կարող է լինել, ես կարծում եմ, որ Էրզրումում տեղակայված բանակը, որը որ կոչված է Կովկասի ուղղությունը սպասարկելու, պետք է իզորու չլինի Հայաստանի Հանրապետությունը նվաճելու քաղաքականությունը իրականացնել։ Դա չի նշանակում, որ Թուրքիան իր ամբողջ թափով, իր 700 հազարանոց զինված ուժերով միտված է լինելու 29.800, ինչպես հռչակում են այդ տարածքները վերցնելու իր վերահսկողության տակ։ Սա պարզ հաշվարկ է, եթե նրանք հաշվարկեցին, տեսան, որ այս փոքր տարածաշրջանը նվաճելու համար գինը չափազանց թանկ է լինելու, կորուստները չափազանց շատ և գինը չափազանց թանկ, նրանք կհրաժարվեն այդ մտայնությունից։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, ես ձեզ հավաստիացնում և հավատացնում եմ, իզորու է այդ մակարդակին հասնել։ Մենք իզորու ենք հասնելու այն մակարդակին, որպեսզի հնարավորություն ունենանք խափանել և ձախողել Թուրքիայի ռազմաքաղաքական ծրագրերը տարածաշրջանում, եթե նրանք կհավակնեն բիրտ ուժով լուծելու այս հարցը։ Պարոն Սիմոնյան, այս գործարկը Հայաստանի հետ ռազմական համագործակցության նախ անդրադառնանք նրան, որ Հայաստանի կողմից սա առաջինն է, որ Արևմուտքի հետ նման գործարկի է գնում Հնդկաստանը մի կողմ, և մինչ այս եղել է Մոսկվայի հետ նման համագործակցությունը, և Հայաստանը մինչ 2020 թվականը իր սպառազինության մեծ մասը Ռուսաստանից է ստացել։ Սա ինչ է նշանակում, որ Հայաստանը փոխում է շուկան, հա, թե հաշվի առնելով, որ Ռուսաստանը հիմա ևս պատերազմի մեջ է, այնտեղից զենք ձեռք բերել հնարավոր չէ, սա զուտ այլընտրանք է։ Նախ Հայաստանը գնել է Ռուսաստանից միշտ սպառազինություն, այնինչ էլ որ նվեր է ստացել, դրանք պահեստավորված և ուղղակի նրանց բանակից դուրս բերված, դուրս գրված սպառազինություն է եղել։ Դա մեկ, երկրորդն էլ Հայաստանի Հանրապետությունը, այո, փոխում է շուկան, և այդ շուկայի փոխելու հիմնական նպատակը այն է, որ այդ շուկան իզորու չէ սպասարկելու Հայաստանի Հանրապետության ռազմական բոլոր կարիքները, որովհետև մենք ունենք նաև մի իրողություն, որ մենք գումար ենք ուղարկել սպառազինություն գնելու համար, և այդ սպառազինությունը, որ արտադրվել էր Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու համար, արդեն իսկ պահեստավորված էր, որ տեղափոխվեր Հայաստանի Հանրապետություն, չի տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն, փոխարենը օգտագործվել է հանցավոր պատերազմում Ուկրաինայի ժողովրդի դեմ հրահրված, և բացի այն, որ սպառազինությունը նրանք օգտագործել են, նաև գումարը հետ չեն ուղարկել։ Դա մոտավորապես կես միլիարդ դոլարին մոտ թվի մասին է խոսքը գնում։ Հայաստանի Հանրապետությունը կորցրել է և այդ փողը, և չի ստացել սպառազինություն։ Դա մեկ։ Երկրորդն էլ, Ռուսաստանի Դաշնությունը հստակ տարածաշրջանային իր քաղաքականությամբ ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ զբաղեցումը թշնամական կերպար, կեցվածք, հետևաբար Հայաստանի Հանրապետությունը, այո, նկատի ունենալով վերոնշյալը, փոխում է շուկան։ Եվ սա նշանակում է ռազմավարական շրջադարձ, այո, որովհետև սպառազինության շուկան նաև ռազմավարական շրջադարձը ապահովող կետերից մեկն է։ Եվ դուք արդարացիորեն նշեցիք, որ Արևմուտքից դեռևս աննախադեպ է նմանատիպ մեծ քանակությամբ ռազմական հեռանկարներ խոստացող պայմանավորվածություններ չկան, չհաշված Հնդկաստանը, որտեղ թեպետ Հնդկաստանը արևելք է, այնուամենայնիվ նա Արևմուտքի գլխավոր դաշնակիցներից մեկն է արևելքում, և նա Արևմուտք պլյուս ֆորմատով է հանդես գալիս իբրև սպառազինություն մատակարարող պետություն։ Պարոն Սիմոնյան, տեսեք, հիմա այս զենքերի գործարկը այսպես մեծ ոգևորությամբ է ընդունել հայ ժողովուրդը, նաև ընդդիմադիր գործիչների կողմից կա դրական գնահատականներ, բայց այնուհանդերձ սա Ֆրանսիայի արտաքին քաղաքական գծերից մեկն է, այս համագործակցությունը, թե վաղը մյուս օր, որ Մակրոնը իշխանություն չունեցավ Ֆրանսիայում, սա այլևս Ֆրանսիայի կառավարության համար առաջնահերթություն չի լինի այս համագործակցությունը։
Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր այս իրադարձությունը պայմանավորված է Արևմուտքի ռազմավարությամբ։ Որտեղ մենք պետք է ֆիքսենք, որ անգամ ՆԱՏՕ-ն, որպես այդպիսի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը ամիսներ առաջ այսպիսի մի հայտարարություն էր արել, որ Հյուսիսատլանտյան դաշինքը կոչված է պաշտպանելու ժողովրդավարության բոլոր օջախները ամբողջ աշխարհում։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ճանաչված ժողովրդավարություն է, Ադրբեջանը ճանաչված բռնապետություն, Ռուսաստանը ճանաչված բռնապետություն, հետևաբար Հայաստանի Հանրապետության հետ ռազմաքաղաքական հարաբերությունների խորացումը պայմանավորված է Արևմուտքի և մասնավորապես Միացյալ Նահանգների ռազմավարությամբ։ Այնպես որ այստեղ մեր ռազմաքաղաքական շահերն ու հետաքրքրությունները համընթաց են ընթանում, պարզապես մտավախություն կա, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները հավասարարժեք կարողանան հասկանալ իրավիճակը, հավասարարժեք քայլեր անեն, մերժեն այդ 3 պլուս 3, 2 պլուս 3 այդ շովինիստական նախաձեռնությունները և փորձեն իրենց հարաբերությունները հարթել, համագործակցությունը հարթել արևմտյան պետությունների հետ։ Սա շատ կարևոր է։ Եվ մյուս կարևորագույն հանգամանքը, իհարկե սպառազինությունը չափազանց կարևոր է, բայց սպառազինությունը օգտագործելու և կիրառելու հմտություններ է պետք։ Գիտեք, ուկրաինական պատերազմում ինչի Միացյալ Նահանգները իր Աբրամս տանկերը չի ուղարկում, որովհետև պարզապես դա կիրառելու անձնակազմ չունի Ուկրաինան։ Եվ Ուկրաինան հիմա կանգնած է այնպիսի տեխնիկական և կենցաղային խոչընդոտի շեմին, որը լեզուն է, անգլերեն լեզուն, սպաները ու զինծառայողները անգլերեն չգիտեն, որպեսզի կարողանան գործուղվեն սովորելու համար։ Պատկերացրու եք այդպիսի չափազանց առաջին հայացքից ոչ էական թվացող բաները ինչպիսի անվտանգային համակարգում կարկանդող հանգամանք կարող են հանդիսանալ։ Միայն այդ հանգամանքը, որ ռազմաօդային ուժերում ներգրավված պահական անձնակազմը լեզվի խնդիր ունի, չեն կարողանում այդ մարդիկ հավասարարժեք և շատ արագ ժամկետներում յուրացնեն օդանավերը արևմտյան տեխնոլոգիաներով, ֆրանսիական օդանավերը, ամերիկյան F-16-երը և այլն և այլն։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում բացի այդ սպառազինության ներհոսքը մենք ունենք կադրերի խնդիր, առուցվածքների խնդիր։ Ի թիվս սպառազինության համալրվելու մենք պետք է իրականացնենք կադրային արդիականացման և ինստիտուցիոնալ կառուցակարգերի արդիականացման աշխատանքներ, դրանք լայնածավալ են։ Եվ վերջնարդյունքում այնպեսին, ինչպեսին, որ ես եմ պատկերացնում, վերջնարդյունքում մենք պետք է ունենանք բանակ, որը ոչինչով նման չի ներկայիս բանակի, բայց որը շատ ավելի մարտունակ է, շատ ավելի մարտունակ և 21-րդ դարի բանակ է, որը իզորու կլինի կանգնեցնելու այնպիսի հզոր, այնպիսի անառարկելի հզորագույն ռազմական մեքենա, ինչպիսի Թուրքիայինն է։ Եվ ես իհարկե հասկանում եմ, որ այս մեր մեկնաբանության տակ բավականին մեծ քանակությամբ տարակուսանքներ կարող են հնչել, որ մարդիկ պրոֆեսորի մանտիա գցած կարող են ասել՝ դուք պատկերացնում եք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի մասին եք խոսում։ Այո, պատկերացնում եմ, դա իմ մասնագիտությունն է։ Եվ այս մասնագիտության համատեքստում ես նաև առիթ եմ ունեցել զրուցելու բազմաթիվ գեներալների հետ, արևմտյան գեներալների հետ։ Ես ուսումնասիրել եմ տարբեր երկրների փորձ։ Ես ուսումնասիրել եմ Ֆինլանդիայի, Էստոնիայի, Շվեյցարիայի, Իսրայելի և Սինգապուրի փորձերը։ Եվ գիտեք, օրինակ Ֆինլանդիան ինչու այդպիսի արդյունավետ պետություն կառուցեց և իր համախառն ներքին արդյունքով և կյանքի մակարդակով այդպիսի բարձր ցուցանիշներ է ցույց տալիս համաեվրոպական մակարդակում։ Որտեղ նրանց գլխավոր թշնամին Ռուսաստանն էր և Ռուսաստանն է։ Ֆինլանդիան 5 միլիոնանոց պետություն է, անկախության օրվանից սկսած, երբ որ գեներալ Մաներգեյմը Ֆինլանդիան փորձում էր պոկել ռուսական իմպերիայից և կարողացավ ի վերջո պոկել, այդ օրվանից սկսած նրանց հիմնական ախոյանը Ռուսաստանն է, 150 միլիոնանոց, 5 միլիոնանոց Ֆինլանդիայի համար։ Երրորդ Ռեյխը շրջանցեց Շվեյցարիան ոչ թե այն պատճառով, որ չէր կարող նվաճել, այլ նվաճելու համար կպահանջվեր այնքան ներուժ, որ ամբողջ արևելյան ռազմաճակատը կտուժեր։
Իհարկե, որոշ մարդիկ ասում են, բա շվեյցարական բանկեր ընտեղի ոսկի, ընտեղի դեպոզիտները, դրանք են կաշկանդիչ։ Այո, դա իր լուման ուներ, բայց դա լումա էր։ Հիմնական նպատակը ազգ բանակն էր, որ չէր կարող Հիտլեր այդպիսի հեշտությամբ ճեղքել և ջարդել։ Փորձ արեցին, զորաջոկատները շարժվեցին դեպի Շվեյցարիա, սահմանը հատելուն պես շվեյցարացիները գնդակահարեցին և տեղ-տեղը սպանեցին բոլորին։ Դրանից հետո Հիտլերը հասկացավ, որ ինչքան մեծ մասշտաբի զորք և զինտեխնիկա պետք է կենտրոնացի փոքր շվեյցարիան գրավելու համար, ամբողջ արևելյան ռազմաճակատը կտուժեր։ Եվ ես դա պատկերացնելով եմ ձեզ ասում, որ վերջնարդյունքում մենք կարող ենք ստանալ այնպիսի բանակ, որը ոչինչով նման չի ժամանակակից բանակին, որը իզորու կլինի կանգնեցնելու Թուրքիայի Հանրապետության ռազմական մեքենան։ Ես դա պատասխանատու կերպով հայտարարում եմ։ Պարոն Սիմոնյան, Հայաստանի սահմանների մոտ Թուրքիան և Ադրբեջանը 3,000 զինվորականով սկսել են Մուստաֆա Քեմալ Աթաթուրք զորավարժությունը։ Սա նաև անցկացվելու է Նախիջևանում, Բաքվում, հիմա օկուպացված Արցախում է անցկացվում։ Սա արդյոք սպառնալիք է Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ, թե ոչ, հաշվի առնելով, որ այս թուրք-ադրբեջանական տանդեմը դեռ չի հրաժարվել այսպես կոչված չակերտավոր Զանգեզուրի միջանցքից։ Իհարկե սպառնալիք է, բայց դա կրիտիկական զանգված չունի։ Ես կարծում եմ, որ նպատակը քաղաքական ճնշում իրագործելն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը համաձայնի այդ 3 պլուս 3 կոչեցյալ շովինիստական հարթակին։ Ընդ որում դուք պատկերացնու եք խեղկատակության աստիճանը որն է։ Անվանել են 3 պլուս 3, այսինքն 3 խոշորներս և 3 այդ մանրներդ։ Դա մեծապետական շովինիզմով պայմանավորված մոդել է։ Դե պարզ է, Ռուսաստանից եկող, ինչքան ախտեղություն կա, Ռուսաստանից է գալիս։ Չեն էլ ասում տարածաշրջանի վեցնյակ։ Չէ՞ որ մենք բոլորս պետություն ենք և միջազգային իրավունքի լիիրավ սուբյեկտ, որևէ մեկս, որևէ մեկի նկատմամբ առավելություններով աչքի չեն կնող։ Ինչ է 3 պլուս 3 նշանակում։ Առավելություն ունեցողներդ և մենք զոհասեղանին հայտնվողներս։ Շովինիզմը վերից վար է ներծծված այդ արտահայտության մեջ, ընդ որում այդ 3 պլուս 3-ից ծլկեց Վրաստանը, թողնելով 3 պլուս 2, որտեղ ակնհայտ սեղանին մատուցվող կերակուրը պետք է լինի Հայաստանը։ Մերժել է պետք այդ հարթակը, մերժել։ Եթե Իրանի Իսլամական Հանրապետության հետ խնդիր կա, մենք երկկողմ հարաբերություններում կարողանում ենք դա կարգավորել, և վառ օրինակը հյուսիս հարավ այդ մայրուղու համատեքստում Իրանի Իսլամական Հանրապետության ենթակառուցվածքների մասով նախարարի այցը Երևան, որ ստորագրվեց այդ երկկողմ փաստաթուղթը հյուսիս հարավի կառուցակարգման հետ կապված, որ նա էլ հստակ ընդգծեց Երևանում, որ Իրանը դեմ է այդ Զանգեզուրյան միջանցք կոչեցյալին Ադրբեջանի կողմից խնկահարվող։ Վերջ տվեք այդ ռուսական նախաձեռնություններին։ Ռուսաստանը փորձանք է ոտից գլուխ և Ռուսաստանը փորձում է Հայաստանի Հանրապետությանը պարզապես ջախջախիչ հարված հասցնել, որպեսզի ստանա այն, ինչ կմնա Հայաստանից։ Ձերբազատվելն է պետք ռուսական բոլոր տեսակի հարթակներից, ռուսական ներկայացություններից, ռուսական բոլոր տեսակի ագենտներից և ռեագենտներից տարածաշրջանում ձերբազատվել է պետք, քանի շուտ է։ Դուք ձերբազատվել եք ասում, բայց այստեղ դիվանագիտական ներկայացուցչություններն են ավելանում, Սյունիքում ընդ որում գլխավոր հյուպատոսություն է տեղափոխվում Գյումրիից Սյունիք, և ինչու իշխանությունները այսքանով հանդերձ ձեզ չեն պայքարում դրա դեմ։ Չգիտեմ, սա տարակուսելի է և չափազանց մտահոգիչ և անտրամաբանական և թերևս սա է պատճառը, որ չգիտեմ և չեմ էլ կարող բացատրել։ Պարոն Սիմոնյան, 3+3 և ինչպես ընդունված է ասել -1 ֆորմատի հետ կապված, հա, քանի որ Վրաստանը չի մասնակցում, նշելով Ռուսաստանի կողմից օկուպացված իր տարածքների մասին,
Բայց այնուհանդերձ Իրանը նշում ենք, որ Հայաստանի բարեկամական պետություն է, Իրանի համար ևս Զանգեզուրի միջանցքը կարմիր գիծ է, նա թույլ չի տալու, բայց մենք այստեղ շատ չենք խոսում կամ քիչ ենք խոսում այն մասին, որ Իրանը պահանջ է դնում Երևանի առաջ, Թեհրանը հստակ ասում է, որ տարածաշրջանային հարցերը պետք է տարածաշրջանի պետությունները լուծեն, և նրանք դեմ են, որ արևմուտքը մասնակցություն ունենա, և այստեղ, երբ որ մենք խոսում ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին, ըստ էության Իրանն ասում է, որ եկեք այս ֆորմատում մենք այս խնդիրը հարթենք, լուծենք, իսկ մենք այնտեղ ունենք բացահայտ երկու և առայժմ ոչ պաշտոնապես մեկ թշնամի պետություն, արդյոք հնարավոր է, որ Իրանը սա որպես գործի կօգտագործի Հայաստանի դեմ, ասի, եթե դուք ուզում եք, որ ես այդ սահմանի անձեռնմխելիությունն ապահովեմ, ապա դուք պետք է արևմուտքից հրաժարվեք, թե այդքան շատ ճնշումներ նա չունի մեր նկատմամբ։ Իրանը կփորձի ճնշել, բայց դա չի նշանակում, որ մենք էլ պետք է ճնշվենք։ Շատ քաղաքավարի կերպով Իրանին պետք է ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական հեռանկարը Հայաստանի Հանրապետության ներքին գործն է, և որևէ մի պետություն իրավունք չունի միջամտելու Հայաստանի Հանրապետության ներքին որոշումների կայացման ներքին գործերին։ Սա մեկ, բայց քանի որ մենք գիտենք, որ Իրանի հետ պետք է քաղաքավարի լինել, և Իրանի հետ մենք մարտավարական դաշինք կարող ենք կազմել, մենք Իրանի հետ աշխատանք պետք է տանենք։ Իրանի Իսլամական Հանրապետության հարգելի մեր գործընկերներին բացատրելով, որ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում և չի հավակնում գլխացավանք և պրոբլեմ հարուցող հարթակ դառնալ Իրանի Իսլամական Հանրապետության ազգային շահերին դեմ, և Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական հետաքրքրություններն ու ապագա դաշինքները և երկկողմ և բազմակողմ ձևաչափի հարաբերությունները չեն կարող վտանգել Իրանի Իսլամական Հանրապետության ազգային անվտանգությունը մի պարզ պատճառով, որ ինչպես Հայաստանի Հանրապետությունն է հռչակված Իրանի համար կյանքի ճանապարհ, այնպես էլ Իրանի Իսլամական Հանրապետությունն է դե ֆակտո հանդիսանում Հայաստանի Հանրապետության համար կյանքի ճանապարհ։ Մենք և արևելքից և արևմուտքից շրջափակման մեջ ենք գտնվում, եթե չասենք, որ և արևելքից և արևմուտքից գործող ռազմաճակատներ ունենք, և Իրանի հետ աշխատանք է պետք տանել, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է վերածվել այն հարթակի, որտեղ Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է քաղաքակրթական երկխոսության մեջ մտնել արևմտյան պետությունների հետ, ճիշտ այն քաղաքական խոսույթին համահունչ, որը ՄԱԿ-ի գագաթաժողովներից մեկում Իրանի Իսլամական Հանրապետության նախկին նախագահներից մեկը Մուհամմադ Խաթամին հստակ բարձրաձայնեց ի հեճուկս Սամուել Հանթինգտոնի քաղաքակրթությունների բախման հիպոթեզի, և նա ասաց, որ այդ քաղաքակրթությունների բախման հիպոթեզին ի հակոտնյա Իրանը առաջարկում է քաղաքակրթությունների երկխոսություն հիպոթեզը։ Հայաստանի Հանրապետությունն էլ այդ հարթակն է, հարգելի պարոնայք, այն եզակի կետերից մեկը, որտեղ ձեր շահերը, հետաքրքրությունները և կամքը համընկնում են արևմուտքի շահերին և հետաքրքրություններին և կամքին, և եկեք այդ նմանությունը օգտագործենք իբրև պատրվակ հարթակ ձևավորելու համար կնճռոտ հարցերը բոլոր մակարդակներում հարթելու նպատակով։ Բոլոր մակարդակներում հարթելու նպատակով ձեզ համար դա շահեկան է առավել քան։ Հետևաբար Իրանի շահերից է բխում ոչ թե խոչընդոտելը, Հայաստանի Հանրապետության այդպիսի քաղաքականություն, այլ հրախուսելը Հայաստանի Հանրապետության նմանատիպ քաղաքականությունը։ Աշխատանք է պետք տանել, բազմամակարդակ աշխատանք, մենք դա անում ենք, հավանաբար ոչ, որտեղ եթե արվեր նմանատիպ քաղաքականություն մենք չենք տեսնի, սա անկախ տրամաբանական է, Իրանն էլ է դա հասկանում, բայց եթե այստեղ որևէ մեկը ծպուտ չի հանում այդ ուղղությամբ, ձայն չեն հանում, ապա Իրանը ինչքան կարող է վստահ լինել, որ այստեղ են գիտակցում դա, պետք է խոսել, Իրանը հարևան պետություն է, հարևան երկրների հետ պետք է փորձել բանակցել, բերել նույն մակարդակի ընկալման վրա,
Որտեվ սա մեր ազգային անվտանգության պայմանավորված հարց է, մենք իրավունք չունենք արևմուտքի հետ մեր ռազմական շահերն ու հետաքրքրությունները ստորադասել տարածաշրջանային մեկ բարեկամի կամ արտահայտության պատճառով։ Աշխատանք է պետք տանել այդ բարեկամի հետ, որ նա դիրքորոշում փոխի։ Եթե դիրքորոշում էլ չի փոխում, համակերպվի այդ իրողությունների հետ։ Այնուհանդերձ, դուք ինչ եք կարծում, կա ռիսկեր, որ այս ձևաչափը կարող է վնասել արևմտյան ձևաչափին։ Բացարձակապես իզոլու չէ վնասելու, բացարձակապես։ Ձևաչափը, եթե Թեհրանն էր ընտրված որպես հավաքատեղի, գնալ կարելի էր, բայց եթե դա լիներ Մոսկվան, դա լիներ Սոչի, Բաքուն, Անկարան, Կոստանդնոպոլիսը, թե Թիֆլիսը, աներկբաորեն մերժել էր պետք։ Աներկբաորեն, բայց եթե գնացել եք Թեհրան, զուտ Իրանի հարգանքի տուրք մատուցելու համար, մեկ անգամ կարելի էր, էլ պետք չի։ Էլ պետք չի։ Բրյուսելը կարմիր գիծ է։ Եթե Իլհամ Ալիևը հրաժարվում է մեկնել Բրյուսել, այնպես ինչպես որ հրաժարվեց մեկնել Գրանադա, Իլհամ Ալիևի վարկը պետք է ձևակերպել որպես ոչ կառուցողական, փորձել Ադրբեջանին դիրքավորել որպես ահաբեկիչ պետություն, դրանից բխող բոլոր տեսակի ռազմաքաղաքական հետևանքներով հանդերձ, փորձել ձգտել ՄԱԿ անվտանգության խորհրդի կողմից բանաձևեր Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը ֆիքսող և պարտադրող, որպեսի Արցախի հայերի համար ստեղծվի միջազգային համապատասխան անվտանգային մթնոլորտ, որպեսի այդ ժողովուրդը կարողանա վերադառնա իր պապենական հայրենիք։ Եվ ապա միլիտարիզացված գոտիներ պետք է հրճակել Նախիջևանը, Քաշաթաղը, Քարվաճառը և Գարթմանը։ Սա մենք կարող ենք ձգտել և անել։ Բայց տեսեք, սա ֆորմատ է 3 պլյուս 3-ը շարունակական, և եթե հանդիպումների վայրը ընտրվելու է ռոտացիոն կարգով, առաջինը Մոսկվան էր, երկրորդը Թեհրանը, եթե մյուսը լինի Երևանը, Բաքուն կամ Անկարան, Հայաստանը, եթե այդ դեպքում մերժի, արդյոք անլուրջ մոտեցում չի լինի։ Իհարկե ոչ, արդեն իսկ այդ պետությունների վարած քաղաքականությունը անլրջության գագաթնակետն է։ Մասնավորապես ես նկատի ունեմ Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի վարած քաղաքականությունը։ Իրանը շատ լավ հասկանում է իր ուղղությունները որն է, գնացինք Թեհրան, հարգեցինք ձեզ, վերջ, այսքանով սահմանափակվենք։ Նկատմամբ վերաբերմունքով էր պայմանավորված, այսինքն Իրան ես գնաց։ կարծում եմ այո, ես բա ինչու Մոսկվա չգնացի 3 պլյուս 3-ի շրջանակում, որտեղ գնալու տեղ չի, դա նշանակում է գնալ թշնամու մոտ, դա նշանակում է գնալ թշնամու բակ, թշնամիների կույտի մոտ միայնակ, որնի ստապ մտայնության մեջ գտնվող առողջ բանականությամբ անհատը կամ պետությունը նմատիպ քայլին կգնա, պետք է մերժել 3 պլուս 3 կոչեցյալը շովինիստական մոտեցում, դա շովինիզմ է, վերից վար ոտից գլուխ, 3 պլուս 3, 3 խոշորներ, 3 մանրներ, դրանից էլ ավել էլ ինչ եք ուզում, սկի չեն էլ հարկ համարել գոնե անվանեն տարածաշրջանի վեցնյակ։ Այսինքն փորձում են գերիշխողներին և թույլերին իրենց Այո, ձեռքը, նրանք ովքեր որ աներկբաորեն առաջ են տանելու իրենց շահերն ու հետաքրքրությունները, և նրանք որոնք որ աներկբաորեն պետք է համակերպվեն, սա է ենթատեքստում։ Եվ քանի որ մենք գիտենք, որ Ադրբեջան այստեղ զուգամիտված և սերտաճած է Թուրքիայի հետ, ստացվում է, որ այդ քարյակը ստիպելու է մյուս երկուսին, և քանի որ Վրաստանը այստեղ շատ մեծ հակադրությունների մեջ մտած չէ այդ քարյակի հետ, ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությանն են ուզում մատուցել տարբեր տեսակի սովուսներով հանդերձ։ Բայց այնուհանդերձ կստեղծվի իրավիճակ, որ Իրանը դիրքորոշում կփոխի, ինչ եք կարծում։
Կարծում եմ, որ ոչ, ոչ Իրանի Իսլամական Հանրապետության համար անզեն աչքով հստակ երևում է տարածաշրջանում Հայաստանի Հանրապետության կարևորությունը։ Քարտեզը բացում եւ նայում ենք։ Եթե Հայաստանը դադարում է գոյություն ունենալ, Իրանը կտրվում է հյուսիս, դեպի հյուսիս, դեպի Սևծով միջանցքից։ Պատկերացնում եք, դա Իրանի համար դա ռազմավարական նշանակության հարց է։ Ռազմավարական նշանակության հարց է։ Չի հանդուրժի։